Բայց քանի որ ես անցյալ տարվա սեպտեմբերից սկսած նաև այլ գործընթացներ եմ վարել, բացի ուսուցիչներից համարում եմ, որ հաջորդ ակցիային ստեղ գալու են ոչ միայն ուսուցիչները, այլ դատախազության անձին, որովհետև ես հաղորդումներ եմ ներկայացրել Snoopy Dogg-ի հետ կապված, որ 6 միլիոն դոլարը ուղղակի տվել է. Բացի դրանից հարկատունների հաշվին այսօր մենք հարկեր ենք ուծում, իսկ իրանք իրականացում են ինֆորմացիոն պատերա, թուրքական պրոպագանդա, դրա համար իրանք բացի պաշտոնան կրնելուց ցանկացած պաշտոնատար անձ, բացի հրաժարականից, որը պահանջա վերադասի կողմից իրականացվող, ինքը պետք է լինի պաշտոնակ, որից հետո պետք է սկսվի գրական վարույթները իր անձը։ Բացի դրանից ես ուզում եի ասել, հետևյալը կառավարությունում մեզ սխալ են հասկացել։ Մենք պահանջել ենք Ժաննա Անդրեասյանի հրաժարականը, իսկ հրաժարականը տրվել է Էկոնոմիկայի նախարարը։ Մեզ սխալ եք հասկացել։ Կառավարություն մեզ սխալ եք հասկացել։ Ստեղաց է դիմում ոչ թե Էկոնոմիկայի, ստեղ էլ կա կորուպցիա։ Այսքանը։